Ապրիլի 26-ին Երևանի պատմության թանգարանում տեղի ունեցավ դիզայներ Նաիրա Նիազյանի «Զարդե» հավաքածուի բեմականացված դեֆիլեն։ Միջոցառման առանցքում հայ կանանց ձեռագործ աշխատանքներն էին ժամանակակից դրսևորմամբ։ Ցուցադրության հեղինակ դիզայներ Նաիրա Նիազյանը նշում է ոգեշնչման և մտահղացման աղբյուրները։ Շուրջ մեկ ամիս է Երևանի պատմության թանգարանում անցկացվում է 19 և 20-րդ դարերի հայ կնոջ ներքնազգեստը ցուցահանդեսը, որի բացմանը ես ներկա եղա և շատ տպավորված էի հայ կնոջ ձեռագործ այն աշխատանքներով, ինչը որ այստեղ ցուցադրված էր, և անպայման ուզում էի, որ շարունակություն լինի այս ամենի, և շատ չսպասեցրեց ինձ այդ երազանքը կամ ցանկությունը։ Հայ կինը շատ կանացի, նուրբ, ձեռագործ, ձեռակերտ, ջերմ, կառուցող կին է, որը այսօր, ինչպես տեսանք այս ցուցանմուշներից, 19-րդ դարում և այլ դարերում ունեցել է ցուցադրելու, ի ցույց դնելու և աշխարհին ներկայանալու գլուխը բարձր, գեղեցիկ։ Այսօր էլ մենք կարող ենք շարունակել այդ գեղեցիկ ավանդույթները և այն ամենին տալ նոր վերածնունդ, ինչը որ թողել են մեզ արդեն մեր տատիկները։ Հավաքածուն ոգեշնչված է ձեռակերտ հայ կնոջ կերպարով, ներկայացնելով ժամանակակից տեսանկյունից վերաարժևորված ավանդական տարրեր։ Ես ուղղակի հիացած եմ, երբեք չէի սպասում, որ հայ տատիկների ձեռագործ աշխատանքները կկարողանան այսքան գեղեցիկ ներկայացնել։ Տպավորված եմ թե մթնոլորտով, թե գեղեցիկ ցուցադրությունով և մոդելների գեղեցկությամբ։ Կարծում եմ, այս ամենը կդառնա լավ ավանդույթ և հետագայում ևս շարունակական ցուցադրություններ վայելենք մենք բոլորս։ Շատ տպավորված եմ ցուցահանդեսից և շատ շնորհակալ եմ Նաիրա Նիազյանին մեզ բոլորիս նման հնարավորություն ընձեռելու, որպեսզի կարողանանք ծանոթանալ այն ամենը, ինչ որ նախկինում մեզ է պատկանել, և կարողանանք այն միքսել ժամանակակից նորաձևության հետ։ Եվ շատ ուրախ եմ, որ բոլորիս կոլեկտիվ անգիտակցականում թաքնվածը, այն ամենը, ինչ իսկապես մերն է, իսկապես հայ կնոջ է բնորոշ, ավելի կանացի, ավելի ներդաշնակ, այդ ամենը կարողանանք փոխանցել, չնայած որ ժամանակակից օրերում իսկապես կինը բավականին մեծ պատասխանատվություն է իր վրա վերցնում, բավականին շատ բեռ, բայց իսկապես մեր էությունը կանացիությունն ու ներդաշնակությունն է, և այդ ամենը մենք համոզվեցինք ցուցահանդեսի շնորհիվ, և կարծում եմ շատ բան սովորեցինք ու առօրյայում էլ կկարողանանք կրել թե մեր տատիկներից պահպանված որոշակի ձեռակերտ գործվածքներ, թե այն ամենը, ինչ որ առհասարակ մեր տանը կկարողանանք գտնել։ Շատ շնորհակալ եմ և տպավորված ես գեղեցիկ միջոցառումով։